Հայաստանը մեծամասնական համակարգով ընտրությունները պետք է անցկացվեն աճուրդով։ Պետք է հրաժարվի Հայաստանը մեծամասնական ընտրական համակարգից, թե ոչ, թեև քննարկման ժամանակ նման կարծիք է հայտնել ՀՅԴ-ի Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը։ Քաղաքական գործչի կարծիքով մեծամասնական համակարգում ոչ միայն ընտրակաշարքն է մեծ դեր խաղում, այլ նաև մեծամասնական պատգամավորները համալրում են իշխանության խմբակցությունները և նպաստում իշխանության վերարտադրմանը։ Այդ օկրուգի բյուջեն թող լինի, $1,000,000 եթե տալիս է աճուրդով անցնում, այդ $1,000,000-ը թոտան, այդ օկրուգի համար գոնե բոլորի համար կառնեն, ոչ թե ընտրակաշարքով չասնեն ամեն ընտրողին։ Որտեվ է տեղի ունենում իրականության մեջ։ Հիմա մենք ուզում ենք այդ իրականությունը չտեսնել։ Այո, եթե որևէ մեկը մտնի այդպիսի պայքարի մեջ, ինքը առլևս կդադարի քաղաքական գործիչ, քաղաքական ուժ լինելուց։ Հանրապետական Հովհանես Սահակյանը նկատել է, թե այսօր արդեն ժամանակավրեպ է քննարկել այդ հարցը, քանի որ խորհրդարանն արդեն ընդունել է ընտրական օրենսգիրքը։ Մեծամասնական ընտրակարգում ընտրված պատգամավորների մեծ մասը այդ ընկալումը չունեն և ընդհանրապես այդ տարածքում որպես մեծամասնական ընտրակարգով ընտրված պատգամավորներ փորձում են ժողովրդի խոսքը հասցնել նաև այսօր պարլամենտ, կառավարություն և տարբեր ազգաներ։ Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչ Նաիրա Զորաբյանը կարծիք է հայտնել, թե կուսակցության հեռահար նպատակներում խնդիր է դրված ամբողջապես անցնել համամասնական ընտրահամակարգին։ Քանի դեռ Հայաստանում քաղաքական դաշտը կայացած չէ, 100%-անոց համամասնականին անցնելը այս պահին նպատակահարմար չէ, ասել է պատգամավորը։ Հասկանում ենք նաև, որ մենք գործ ունենք արկա իրողությունների հետ, արկա ռեալության հետ, և այսօր 100%-անոց համամասնական ընտրակարգը մեր գնահատմամբ կարող է և լինել ոչ արդարացված։ Ժառանգության փոխնախագահ Ռուբեն Հակոբյանն էլ մեջբերում է արել Վիկիլիքսի հայաստանյան բացահայտումներից։ Մասնավորապես բարձրաստիճան Հայ Պաշտոնյան դիվանագետներին խոստովանել է, թե Հայաստանի տնտեսությունը չի զարգանում նաև այն պատճառով, որ գործարարները խորհրդարանն օգտագործում են իրենց բիզնեսի համար որպես տանիք։ Ինչու հիմա չեն կարողանում պայմանավորվել, որ գնաք ձեր պիսակությանը փոխանցեք, որ եղբայր, ճիշտ ենք ասում այդ դիվանագետին, եկեք նաև ժողովրդին ասենք, որ մենք դեմ ենք մեծամասնականները ստեղծել, որպեսզի գործարարները գան։ Եկեք վերջնանք այդ խաղերին և գնաք նորմալ ժողովրդավարական ընտրությունների։ Այս այ ես կասկանամ, որ մենք իսկապես սրտացավենք և շահագրգռենք, որպեսզի պետության մեջ նորմալ ընտրություններ կայանան։ Կարնե Մանգասարյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։